Մերձավոր արևելքի երկրներ, դեպի Բարսկաստան շահապասի բռնակախտի առիթով, դեպի ռուսաց երկիրներ, ահա նույնիսկ մինչև Հնդկաստան, 16-17-րդ տարիից հետո, որոնք տեղափոխվել են ընդհանրապես Բարսկաստանից այնադեմ.
Այս պատկերը եթե մի բահ նկատի ունենանք, կանդրադառնանք իրապես մեր ազգի ողբերգական պատմության այդ դարաշրջաններին. Երկար է հայոց ողբերգությունների և դարաբանքների պատմությունը, բայց այնուամենայնիվ այդ ծանր պայմանների տակ հայերը, մեր նախնիկ, ուր որ գնացել են այլ երկրներ բնակվելու համար, նրանց առաջին ցևուխ բարդականությունն է եղել կառուցել աղոթքի դներ, հայ եկեղեցիներ, հայկական եկեղեցիներ, շատ տեղեր հիմնել են նույնիսկ գրթական հաստատություններ, դպրոցներ և այլ մշակութային կամ բարեսիրական միություններ, նույնիսկ երիտասարդական կազմակերպություններ, ինչպես Մոլդավիայում, օրինակ, որպեսզի շարունակեն պահպանել իրենց ազգային հոգևոր ինքնությունը. Կարող ենք ասել, որ այդ տարերի ընթացքում հայ ժողովուրդը դեպավես պայքարել է իր այդ հոգևոր և ազգային ինքնությունը պահպանելու համար և ընդհանրապես հաջողվել է նրան այդ կատարել հակառակ դաշնակիր պայմանների երբեմն. Այսպես հիմնվել է նաև 18-րդ տարի շրջանում հնդկահայոց հայկական քաղաքը, կենտրոնացած մանավանդ երեք հիմնական մեծ քաղաքներում՝ Կալկատա, Բոմբեյ և Մադրաս, մեծ քաղաքներ են այսօր էլ ծանոթ ամբողջ աշխարհին. Այդ երեք քաղաքներում այսօր էլ կտեսնենք կազմաթիվ հուշարձաններ, որոնք պատմում են հայ քաղաքականության կյանքի մասին վերջին 200-300 տարիների շրջանում. Եվ լուսավոր մի բահ է հնդկահայոց կյանքում և առասարակ հայ ժողովրդի կյանքում, որ Մադրաս քաղաքում ուղի 200 տարի առաջ վառվում է մի ճրակ, լույսը հայ քրի և քրականության, առաջին անգամ լինելով այնտեղ բնակվող Հարություն քահանա Շմամունյան համեստ, բայց քրակետ և վայծարամիտ անձնավորություն հրապարակել է առաջին հայկական բարբերատերտը աստարարանունով 1794 թվականին, ունի 200 տարի առաջ։ Երկարգյան չի ունեցել աստարարը, սակայն եղել է նախագարապետը հայ կյանքում իբրև հայկական մամուլի հիմնադիր։ Մենք մանավանդ այսօր, երբ ապրում ենք մեր անկախ հայկական հանրապետության հովանու ներքև, և նախանցախնդիր ենք, որ պահպանվի ազգային ոգին բոլոր ֆրանկաբառներում, մենք բարդ ենք համարում մեզ չմոռանալ Սուրբ հիշատակը Հարություն քահանայի և պարապանել նրա գործը։ Եվ ես
ուրախեմ, որ քանի օր առաջ ինձ այցելեց մեր հանրապետության մշակույթի նախարար Տիար Հակոբ Մովսես, առաջարկ բերելով, որ հանդիսավոր հոգեանքիստ կատարենք մայր տաճարում այստեղ և օգնենք, օծենք մի հայկական խաչքար հատուկ պատրաստված, որ ինք և ուրիշ մատվավոր անձնավորություններ մոտ երկու շաբաթ հետո կարձեն, պիտի փոխադրեն մադրաս, որպեսզի զետեղեն այդ խաչքարը, օրտնված խաչքարը Հարություն Քահանա Շմավոնյանի քերեսմանի վրա հայ եղեցու կողքին այնտեղ։ Մենք հպարտ ենք, որ հայ բարբերատերտի, հայ մամուլի հիմնադիրը մի հայ քահանա է եղել։ Մենք հպարտ ենք, որ հայ մամուլը հետակալ տարիներին զարգացավ մինչև մեր օրերը և այսօր արդեն և մայր հայրենիքում և արտասահմանում գրեթե ամեն հայի հարգիտակ ամենօրյա սնունդն է հանդիսանում հայ թերթը, պարբերաթերթը, ամսաթերթը կամ բարեկիրքը։ Մենք հպարտ ենք նաև, որ պատիվությունը ունինք և հոգեկան մխիթարությունը այսօր օրհնելու և օծելու այս խաչքարը, որ պիտի փոխադրվի մադրաս շուտով։ Ես առանձնապես կոհ եղա, թե մտածել էի այդ մասին, պետք է ասեմ, սակայն ամենայն դեպս ինձ համար շատ հաճելի եղավ, որ մեր մշակույթի նախարարը, պարոն Մովսես, ինքն էլ առաջարկեց ինձ, որպեսզի մի հատուկ կոնտակտ խմբագրեմ այս 200-ամյակի առիթով։ Ես սիրով այդ գործը կատարել եմ, կոնտակտ կրել եմ արդեն, և քիչ հետո, իմ խոսքից հետո պիտի ընթերցվի այստեղ, իմ կոնտակը նվիրված ուրեմն Հարություն Քահանա Շմավոնյանի աստարար տերտի հրադարակության 200-ամյակի արդին։ Եվ պիտի աղոթենք հոգեանքստյան շրջանում պահույն, որ դերը միշտ պայծառ պահ է հիշատակը Հարություն Քահանային և երկնքում, և երկրի վրա մեր կյանքում։ Եվ թող Աստված ուժ և կարողություն և նորանոր ներշնչանքներ բարձրի մեր ժողովրդի զավակներին, որպեսզի նաև հետայսու Եղավիթյան ծաղկի փառավորվի հայ քիրն ու քրականությունը և հայ մամուլը։ Օրհնություն Հարություն Քահանա Շմավոնյանի հիշատակին, օրհնություն նաև ձեզ, սիրելի հավատացյալ ժողովուրդ, ողջ ներուժ զորացյալ Սուրբ Հոգով և հավետորդյալ իդեալների մեջ, ամեն։ Այժմ պիտի ընթերցվի վեհապայր հայրապետի սրբադար կոնտակը։
Christos avant Sirovorjuin Yevortnutyun Hayrapetakan Terter Garegin Yerkrortin Katholikosin Metitan Angilikio Ter Torgomark Episkoposin Patriarchin Hayot Sirpo Yerusalemi Ter Garegin Arkhiepiskoposin Patriarchin Hayot Constantinopolso Hamuren Arkhiepiskoposat Episkoposat Vartapetat Yev Kahanait Themakan Yev Thagakan Khorhortots Yev Siretsial Hamayin Havatatsial Jogovrtyan Hayot Աստուծո ողորմությամբ մեր մայր դաստիարակ եկեղեցին ահա շուրջ 1700 տարիներից ի վեր իր հոգևոր ու ազգային առաքելությունը շարունակում է մեր հավատացյալ ժողովրդի ծոցում ի Հայաստան և ի սփյուռս աշխարհին վայելելով բարոյական Եվ նյութական ուժանդակությունը մեր ազգի հավատացյալ զավակների։ Վերջին երկու դարերի հայ մամուլի պատմության գործունեության անդաստանում որպես ռահվիրա մեր ազգային եկեղեցու համեստ սակայն իմաստուն և հերատես մի քահանա որ ծնված էր 1750 թվականին Պարսկաստանի Շիրազ քաղաքում Տեր Հարություն Շմավոնյան անունով 1794 թվականին հեռավոր Հնդկաստանի Մադրաս հայաբնակ քաղաքում հրատարակեց ազդարար անունով մի ամսագիր որ լույս է տեսել ընդամենը 18 համար։ Սակայն այն հանդիսացել է նախակարապետը հետագայում աճած, զարգացած և հազարապատիկ բազմապատկված հայ թերթերի։ Փաստորեն ազդարարը հանդիսացել է հայ մամուլի հիմնադիրն ու առաջամարտիկը։ Ազգապահպանության նվիրական գործի համար գլխավոր կրվանները հանդիսանում են մեր մայր եկեղեցին, ազգային մշակույթը, կրթական հաստատությունները, ինչպես նաև հայ մամուլը։ Հայ թերթը հանապազորյա հացի նման խիստ անհրաժեշտ է մեր ազգակիցների համար։ Պատմական, գիտական և դրական արժեքավոր հոդվածներից բացի հայ մամուլը խիստ անհրաժեշտ է աշխարհասփյուռ հայությանը միավորելու և կապ պահպանելու մայր հայրենիքի հետ։ Մեր օրերին առավել ևս անսահման մեծ է հայ մամուլի առաքելությունը հայության ծոցում։ Երջանկահիշատակ Տեր Հարություն ավագ քահանան հանդիսացել է առաջին երախտավորը։ Ազդարարի լույսընծայման 200-ամյակի և մեծամուն հեղինակի վախճանման 170-ամյակի արդիվ ընդառաջելով անկախ մեր Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Մեծահար Տիար Հակոբ Մովսեսի միջնորդության երախտապարտ սրտով բանծացնում ենք նախաշավիղ ամսագրի 200-ամյա տարեդարձը և օրհնում երանաշնոր Տեր Հարություն ավագ քահանա Շմավոնյանի պայծառ հիշատակը։ Լցեք սխնդությունս իմ, ըզնույն խորիչիկ, ըզնույն սերհանձին ունիչիկ, համաշունչ միախորուրդ,
Կաթողիկոս ամենայն հայոց, տվավ կունդակս 21 փետրվարի 1994 փրկչական ամի, Եվիտոմարիս հայոց, Ռա Նյու Խե Գիմ, իմ այրավանը Սրբո Էջմիածնի։ Anzig, wo wir herbare bitte kam. Wollt mir krank, mich krank gerade. Եվ եւս խաղաղությանս Տեր աղաչեսու գնգալգեցու եւ օգնմյա օրդնություն եւ փառք հոր եւ որդվո եւ օգուն սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Oh,
Մեծ Հիսուսի Քրիստոսի որդ Հովհանում։ Եթե ոչ հադն ծորեն ու անգյալ հերգիր մերանիցի, ինքն մի այն գա, աբաթ է մերանիցի, բասում արդյոն սարնեմ, ոս իրեզ անձն յուր արցագե ըսնա, եվ որ ադյազ անձն յուր հաշխարիս այս միկ, Իգյանսն հավիդենականս պահեսեսնամ, եթե ոգսիս պաշտից է ասկնի իմ եգեսցեմ, եվ որ եսնեմ անդյե պաշտոնյայն իմ եղիցի, եթե ոգսիս պաշտից է պատվեսեսնահարնի, Yeah.
հանքու ցելոց Քրիստոս Աստված արահանքիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորած շնորհյաս կապություն եւ ստողություն հանցանաց եւ եւս խաղության աստեր առաջեսո վաստանգության փոցն առաջեսո գստերգիչ մեր Քրիստո ձեզ նոսան տակարսն ասեսը եւ աս մեզ կեցուս է շնորհեւ ողորմության յուրով Ամենատալ ներ աստված մեր կեցո եւ օրմյա Դեր ողորմյա Դեր ողորմյա Դեր ողորմյա Քրիստոս Որդի Աստուծո անոխագամ եւ բարեկութ գթաքո առաջական սիրովդ ի հոգիս հանկուցյալ ծառայից կոց Եւս արավել Հիշյադեր ըս հոգի դեր հարություն քաննա Շմավոյանի բազմավաստակ մշակին ասկիս հայոց եւ բարեբաշտ գրնավորին Հայաստանյայց արակերական սուրբ եգեղեցվո Հիշյադեր ըս հոգին օրա հավուր մեծի գալստյան արքայության քո արա արժանի ողորմության Քավության եւ թողության մեղած դասավորյալ բայցարացո ընդ սուրբս կո աչագոմյան դասուն Ձիդու ես դեր եւ արարիչ ամենեցուն դադավոր գենթանյաց եւ մերերոց եւ քեզ բայել է փառ իշխանություն եւ բադիմ այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն Օրդնյա Հար Հավիթյանս Հավիդենից ամեն Thank you.
Որոշնես լայնոսիկ կորտնենս կեզդեր եւ սուր բառնես ուսուսացյալսի կես օրդնյալը աստված Եթե ժողովուրդս քո եւ օրդնյա ժառանգությունս քո ըստ դրում են եղեցվո քո բախտյա ամեն սրբյա սոսա որ ողջունեցին սիրոզ վայելչություն դանքո դուզ մեզ փառավորյա աստվազային զորութիամ քո Եվ մի թողուր ուսուսացյալ սիքես Ամեն Սխաղություն բարգևյա ամենայն աշխարհի Եկեղեցիած, քահանայից, իշխանությանց քրիստոնեից Եվ զինվորյալ մանգանց նոցա Եվ ամենայն ժողովրդյանս Ամեն Սի ամենայն դուրք բարիք Եվ ամենայն բարգև կատարյալք Իվերուստինի ճալարիք են Որ ես հայր լուսո Եվ քեզ վայելե փառք իշխանություն եւ բադիվ այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն Եղիցի անուն յառն օրդնյալ այս մեդե մինչեւ հավիդյան Օրդնյալ աստված Եղիցի անուն յառն օրդնյալ այս մեդե մինչեւ հավիդյան Կովյալ աստված Եւ եղիցի անուն յառն օրդնյալ այս մեդե մինչեւ Կովյալ աստված Գադարում նորինաց եւ մարգարեից Tu ես Քրիստոս աստված փրկիչ մեր որ լցեր ամենայն հերագամ դնորինությունս քո լից եւ զմես հոգովդ քո սրբով Եվ եւս խաղաղությանս Տեր աղաչես ու գնալ գեցո եւ ողորմյա Օրդություն եւ փառք որ եւ որդու եւ օքին սրբո այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենի ամեն Նշանեցավ առ մեզ լույս երեսած քոց, եւ եդուր ուրախություն սրդից մերոց։
ընթերցված ես այա մարգարե, ըստաբուրց փայտին գնաց եղեցին ավուրգ ժողովրդյանի մոտ, գործ եք ձերած նոցահնասցին, և ընդրյալ կիմ ևս վաստակես են ընդունայն, և ոչ ևս ծնանիցին որդիս հանեցս, զիզավա գորդյար են աստուծո, և զնուկ նոցահնդ նոսա, և եղեցի մինչև գարտացյալից է նոցա, ես լվայց նոցա, և միշտեր խոսեցին ազատից տեզ ինչ խնդրեք, հայն եմ ժամանակի դայլք և գարինք իմի ասին ճարագեսին, արյուծ իպրև զեզն հարդ գերից է, և ոծս հող իպրևս հած գերից է, մի մեղից են և մի վնասես են, իլերին Սրբուդյանի մոլ ասետ է հել։ Պողոսյան։ Դել Պողոսյան, դել Պողոսյան, դել Պողոսյան, դել Աստված, արանիչ ամենայն արարածոց, երևին լյած և արերիքից, ըսկեց Ոստովանի, և ըսկեց Քարակուրեն, և առաջեն Բարքեմյան ըշնորս փոքրույց է փող, իր խաչկարիս թայս զոր արարակ հանուն խոսում։ Հաչկարս այս մշոլով, Սորպ խաչես և սորպ ավետ արանավ, Ես սրպալոյ սպյորոնավ, Եվ ավոր շտորի վաղվ, Հողոյ կեր մորդվով, Եվ հոգ բույն սրպով, այս մերդիշտ է հավիրյան սավիրդենից։ Ամեն, ալելույա, ալելույա, Սերպեսցի հաչկարս այս նշանալ, Սորպ հաչես և սորպ ավետ արանաս, Եվ սրպալոյ ես մյարանաս, Եվ ավորը շտարի վաղվամ, Սերպեսցի հաշկարս այս նշանալ, Սորպ հաչես ես սորպ ավետ արանաս, Ես սրպալոյ ես մյորոնաս, Եվ ավորը շորի վաղվամ, Սրպով այս մեր միշկեր համիրյան
Chiefs arches to the stairs is about forget the smet in my heart. You get to say, Snorri Borbutian, you are Menagal, the Rastmatsmer, get so you are Yah. Bachpanich, who is Avadatelos, Christos Asfazmer, Bachia, Bachpania, Yvortia, Sayastania, Sarakilagan, Surpigretin, Zmairator, Surpechmiazin, Samain Havadatial, Jourtes, Sayots, Yahastan, Yvispirus Ashari. Եվս հանրապետություն Հայաստան աշխարհի ընտրվանյա սուրբ և պատվական Խաչիկոյի խաղաղության, բրգե ազատյա հերևելի և աներևույթ թշնամյաց արժանավորյա գողությամբ բարավորելս քեզ ընդհոր և ընդհոգույթ սրբո այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Համենայնժամ օրդնություն նրայի պերան մեր։ Օրդնյալ երերուրդի շնացուր պորդուն երտայիս պահաղություն և դեր Հիսուս Քրիստոս երեցին ձեզ ընտամենեսյան։ Ամեն։ Մեր բարկը գադարեցին։ Ես կոմենք։